ինչու սիրելի արենակիցներ, ինձ համար մեծ պատիվ է ձեզ խոսք ուղղել, որովհետև դուք ձեր ուսերին եք կրում մի ամբողջ պետականության բեռը, դուք այլևս սահմանապահ եք, սահմանապահ ժողովուրդ, որը չափազանց բարձր պատասխանատվությամբ և պատվով կրում է ոչ միայն Գեղարքունիքի, այլ նաև մի ամբողջ պետության և պետականության պահպանման բեռը, որը ցավոք իշխանությունը թողել է միայն այլևս ժողովրդի ուսերին։ Գիշեք, իշխանությունը ժամանակին ազատության և զարգացման և բարգավաճման լոզումներով, երբ եկավ իշխանության, խոստանում էր անվտանգություն և ազատություն, սակայն մենք տեսանք, որ ազատության փոխարեն մենք ստացանք միայն մենակություն, մենք այլևս, իդեմս իշխանության, միայնակ ենք թշնամու առաջ, սակայն դա չի նշանակում, որ մենք անպաշտպան ենք կամ անզոր ենք, մենք իրականում շատ ավելի զորեղ ենք, քան երբևէ, որովհետև մենք ունենք մեկս մյուսին, և սա ընդհանրապես մենակության հետ որևից է կապ չունի։ Սիրելի հայրենակիցներ, շարունակաբար մեզ փորձում են ցույց տալ, որ մենք անզոր ենք, մեզնից որևից է բան կախված չի, և մենք դերակատար լինել չեն կարող։ Միշտ հիշեք, հողը պատկանում է նրան, ով ապրում է այնտեղ։ Եվ դուք այսօր այն հերոսական ժողովուրդ եք, որը այս հողը պահում է հայկական, հակառակ պարագայում, իշխանությունը րոպե առաջ սա հանձնացել լինելու, րոպե առաջ։ Եվ իրականում ևս մեկ անգամ եմ կրկնում, ձեր առջև խոսք ունենալը, ձեզ խոսք ուղղելը իրականում ինձ համար մեծ պատիվ է, և այս շարժումը ոչ միայն միայնակ չլինելու, մենք մեկս մյուսին ունենալու մասին է, այլ նաև ամենակարևորը, այլևս մեր խոսքից, մեր մտքից պետք է դուրս գա կենտրոն և սահմանամերձ ասված հասկացությունները։ Մենք այլևս բոլորս սահմանամերձ ենք և բոլորս կենտրոն ենք, այլևս որևից է պարագայում չպետք է լինի սահմանամերձ և կենտրոն ասած հասկացությունները։ Դուք այսօր Երևանի կենտրոնն եք, Երևանի կենտրոնը այսօր Գեղարքունիքի մարզն է, և այդ կարևոր բեր այսօր կրում եք դուք բոլորդ։ Սիրելի հայրենակիցներ, այս շարժումը անպայման հաջողելու է, և հավատացած եղեք, այս շարժման մեջ ամենակարևոր, ամենաառանցքային դերը ունեք հենց դուք, այն մարդիկ, ովքեր այսօր կրում են ողջ պետականության բեռը իրենց ուսերին։ Եվ ես ամբողջ շարժման անունից ձեզ խոստանում եմ, որ այս շարժման արդյունքում կրկնում եմ, վերանալու է կենտրոն, սահմանամերձ այդ հասկացությունը։ Մենք այլևս նման խոսույթի, նման իրականության իրավունք չունենք։ Մենք Հայաստանը մի ամբողջ բաբախող սիրտ է, որտեղ ոչ կա կենտրոն, ոչ կա ծայրամաս, ոչ կա սահմանամերձ, բոլորը և կենտրոն են, և սահմանամերձ են։ Հետևաբար այս նպատակ իրականացնելու համար մեզ մնում է ընդամենը մի քայլ, և այդ քայլում դուք ունեք ամենավճռորոս դերը, և հետևաբար ակնկալում ենք ձեր բոլորի մասնակցությունը հունիսի 9-ին Հանրապետության հրապարակում։ Մենք ընդամենը մի քանի քայլ ենք հեռու շատ կարևոր հաղթանակից և կարևոր փոփոխությունից։ Հունիսի 9-ին ժամը 18:00-ին Հանրապետության հրապարակում։ Շնորհակալություն, լավ մնացեք։